Կարծես ում որ մի հատակ ապաշար ժապակման երթին, այսօր 54-րդ օրն է, ինչ Արցախը գտնվում է շրջապակման մեջ։ Ցավոք սրտի դեռևս չի հաջողվել Լաչինի միջանցքը բացել, բայց մենք ազդարարել ենք պայքար քաղաքացիական, որը որ ուղված է լինելու բացառապես Լաչինի միջանցքը, Լաչինի միջանցքի խաթարումը վերացնելու ուղղությամբ։ Մենք մեր ջանքերը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ներ ենք դնելու այն բանի վրա, որ միջազգային հանրությունը ստիպի Ադրբեջանին, իր բոլոր միջոցներով ստիպի Ադրբեջանին, որպեսզի բացվի և ապահովվի Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների իրավունքները, առողջության, բնակարանի, ազատ տեղաշարժի և մի շարք այլ կարևորագույն հիմնարար իրավունքներ, մեր պայքարն ուղված է իրավունքների պաշտպանությանը, և մեր պայքարի հանգրվանը կլինի այն, երբ որ կբացվի Լաչինի միջանցքը։ Մենք կոչ ենք անում, որ բացումին միանան այն քաղաքացիները, ովքեր որ ի վիճակի են և ցանկություն ունեն պաշտպան կանգնելու իրենց հայրենակիցներին, պաշտպան կանգնելու Արցախին և օգնելու ամեն հնարավոր միջոցներով, որպեսզի Լաչինի միջանցքի խաթարումը վերացվի։ Մենք այսօր երթ ենք իրականացնելու, երթը տեղի է ունենալու հետևյալ ուղղությամբ։ Մոտենալու ենք կառավարությանը և մեր ուղերձը հանձնենք կառավարությանը, այնուհետև շարժվելու ենք միավորված ազգերի կազմակերպության գրասենյակին, այնտեղ նույնպես մեր ուղերձը փոխանցելու ենք, հետո շարժվելու ենք Ֆրանսիայի դեսպանություն, այնուհետև Ռուսաստանի Դաշնության դեսպանություն, ցավոք սրտի ԱՄՆ դեսպանությունը մի քիչ հեռու է գտնվում, որպեսզի երկար չքայլենք, այնտեղից ուղևորվելու ենք, առանձին կուղարկենք, կտրամադրենք ուղերձը ԱՄՆ-ին, Ռուսաստանի Դաշնության դեսպանությունից գնալու ենք Եվրոմիության պատվիրակություն և այնտեղ նույնպես հանձնենք մեր ուղերձները։ Կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Հայաստանի Հանրապետությունում գործող բազմաթիվ լրատվամիջոցներ շատ պասիվություն են դրսևորում և այդ պասիվությունը չի ողջունվում մեր կողմից և խնդրում ենք, որ բոլորը ականջալուր լինեն և սրտացավորեն վերաբերվեն այն գործընթացին, որը մենք հարուցել ենք։ Այս պահից կարող ենք շարժվել դեպի կառավարության շենք։ Ես ներկայացրեցի այն հիմնական գործընթացը, որ այսօր տեղի է ունենալու, և մասնակիցներին կխնդրեմ, որ իրենց անունից ներկայացնեն, թե ինչի համար են միացել բացումին և այսօրվա խորհուրդը իրենց համար ինչ է նշանակում։ Ողջույն, հարգելի հայրենակիցներ, մեզ միավորել է մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության խնդիրը։ Արդեն 54-րդ օրն է, որ կոպտակույնս ոտնահարվում են մեր հայրենակիցների իրավունքը, լռել, համբերել, սպասել կամ լսել կոչեր և բավարարվել միայն դրանով ընդունելի չէ։ Անհապաղ պետք է ձեռնարկվեն այնպիսի գործուն միջոցներ, որ անհապաղ բացվի Լաչինի ճանաչված միջանցքը։ Այլևս հանդուրժելի չէ և բոլորիս պահանջը վերաբերվում է աշխարհի բոլոր պետություններին, բոլոր կառույցներին, քանի որ խնդիրը, առաջացած խնդիրը դա մարդասիրական աղետ է։
Եղ իրավունքների ծայրահեղ ճգնաժամ։ Եթե աշխարհի ինչ-որ պետություններում տեղի է ունենում բնական արհավիրքներ, բնական աղետներ, երկրաշարժեր, ջրհեղեղներ, աշխարհի այլ պետությունները առաջադեմ մարդկությունը առաջարկում են և գործի են դնում անհապաղ մարդասիրական միջոցներ, սակայն այս մարդասիրական աղետի դեպքում աշխարհը տարօրինակ լուր է։ Կոչես աշխարհին և առաջադեմ մարդկությանը ձեռնարկել անհապաղ և հրատապ միջոցներ մարդասիրական աղետը կանխելու համար։ Առայժմ այսքան, շնորհակալություն։ Արգելի քաղաքացիներ, ինչպես արդեն նշել եմ, մոտեցել են կառավարությանը և մեր ուղերձը այն մասին է, թե ինչ գործիքակազմ կարող են իրարել, որը կօգնի Արցախի և Հայաստանի միակ կապող միջանցքի, այս պահին միակ կապող միջանցքի բացմանը։ Դրանք մի շարք իրավունքներ են համավարկային, որոնք բազմաթիվ կոնվենցիաներով, դաշնակներով և հռչակագրերով և դրանց հոդվածներով իրավունք է տալիս, որպեսզի Հայաստանի Հանրապետության կառավարությունը լինի և իր բոլոր գործիքակազմերը գործի դնի, որպեսզի բացվի Լաչինի միջանցքը։ Այդ գործիքակազմերը իրանելով ստիպի, որպեսզի Ադրբեջանը դուրս բերի Լաչինի միջանցքից իր զորքերը, որոնք խաթարում են միջանցքի գործունեությանը, ստիպի, որպեսզի այն անձիկ, որոնք գտնվում են և խաթարում են Լաչինի միջանցքի գործունեությունը, դուրս բերեն այդտեղից, ինչպես նաև երաշխիքներ ստեղծի, որպեսզի այլևս չխաթարվի և չխափանվի ճանապարհը և այլ կոմունիկացիաներ, օրինակ գազը, լույսը, ինտերնետը։ Մենք դուրս ենք եկել պայքարի և կոչ ենք անում մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և առհասարակ քաղաքացիներին ու մարդկանց, մեր սփյուռքին, որպեսզի միանան պայքարին, որպեսզի միանան և հարուցեն այն գործընթացը, որ միասնականություն դրսևորի մեր ժողովուրդը։ Մեր կոչն է, մեր դիմումն է կառավարությանը, որպեսզի ականջալուր լինի մեր ուղերձին, մեր դիմումին, մեր խոսքին և իրականացնի այն գործընթացները հարուցի, որը որ մենք պատմանշել ենք։ Այս պահին, եթե խոսք ունեք ասելու, խնդրեմ մոտեցեք։ Հարգելի կառավարություն, ես և ինձ թվում է բոլորը Հայաստանում նկատում են, տեսնում են ձեր կոնկրետ քայլերը դիվանագիտական հարթակում, ես չեմ ժխտում, որ մեծ աշխատանք եք կատարում, միայն թե հիշում եմ վարչապետի Ամանորյա ուղերձը, երբ ասաց, որ նա գրկում է մեր Արցախի քույրերին և եղբայրներին, բայց Արցախի հարցը պետք է որոշի արցախցին, համաձայն ենք, այդ հարցը միգուցե պետք է որոշեր արցախցին, բայց այսօր արցախցին որոշելու համար ունի շատ քիչ լծակներ, որովհետև գտնվում է շրջափակման մեջ, թե ֆիզիկապես, թե բարոյապես ծանր վիճակում է գտնվում արցախցին, և մենք որպես քույրեր և եղբայրներ, որպես հայրենակիցներ, պետք է օգնենք նրանց, ցույց տան
որ մենք նրանց կողքին ենք, նրանք մենակ չեն, և մեր խոսքը հասցնենք միջազգային կառույցներին։ Այս նամակը, որ պետք է հասնի կառավարությանը, ցանկանայի արժեր են փոխանցել որևէ ներկայացուցիչ կառավարության, բայց ինձ այսօր հայտնեցին, որ դա այսօր հնարավոր չէ, ուստի կթողնենք ընդունարանում, բայց խնդրում եմ, ականջալոր եղեք մեր այս խնդրանքին և կազմակերպեք հանդիպում մեր 60 նախաձեռնության անդամներից գոնե մի քանիսի հետ։ Շնորհակալ ենք։ Այո, ընդունելի է կառավարության գործողությունները, ինչի մասին շեշտեց Հասմիկը, կան գործողություններ, որոնք անբավարար են։ Փաստացի 54-րդ օրն է, որ միջանցքը փակված է, որը հանգեցրել է մարդասիրական աղետին։ Կառավարությունից պահանջում եմ անհապաղ հենց հիմա ձեռնարկել այնպիսի գործողություններ, որ բացվի Լաչինի ճանաչված միջանցքը։ Կառավարության գործողությունները կան, բայց անբավարար։ Այսպիսի գործողությունները չեն բավարարում, չեն սպասարկում մարդկանց իրավունքները։ Հետևաբար նորից պահանջում եմ կատարել հստակ գործողություններ, չբավարարվելով եղածով, նպատակա ուղված անել այն, որ բացվի Լաչինի ճանաչված միջանցքը։ Կան մարդիկ, որ կցանկանան պահանջներ ներկայացնել։ Ձեռնարկել անհապաղ մի
միջոցներ, ձեռնարկել, հրատապ միջոցներ, մարդասիրական աղետը կանխելու համար, արդեն 54-րդ օրն է, 120,000 մարդ գտնվում է շրջափակման մեջ, և աշխարհի լուր հայացքի ներքո, բոլոր կոչերը, բոլոր գնահատականները, որոնց համար այո շնորհակալ ենք, բայց գործուն չեն, բայց 120,000 մարդ գտնվում է շրջափակման մեջ, 30,000 սոված երեխաներ, իրավունքները խախտված հաշման դամներ, ձերեր, կանխեք մարդասիրական աղետը, սա է պահանջը Միացյալ Ազգերի կազմակերպությունից։ Արցախի, եկեր եմ սեղում ունացելում, այժմ միամիս 20 օրը ես տեղ, ուղակի եկեր միացել այս խմբին, այն պատճառով, որպեսզի մեր արցախցիների անունից պահանջեմ, ոչ թե խնդրեմ, այլ պահանջում եմ, որպեսզի բացենք այս մեր ճանապարհը, եթե չէ, մենք ստիպածենք մինչև կյանքներս մեր չկպայքարենք, արցախցիները մենք անկոտրուն ենք, մենք այո, մենք ժողովի պատերազմի միջով անցած ժողովուրդ ենք, զրպարտանքներ շատ բաներ ենք մենք հանդիպել, ու մենք պայքարել ենք, ամեն քայլին ու պայքարել ենք մինչև վերջ, խնդրում եմ ձեզ, հայ ազգ, միացեք, միացեք մեր արդար պահանջի համար, նախ ես քան եմ ես ցանկանում։ Քիչ անց մեզ գրասենյակից կմոտենան, ներկայացուցիչներից կմոտենան, կփոխանցենք մեր ուղերձը, այնուհետև եթե ասելիք կունենաք, կհայտարարեք, եթե չէ կշարունակենք դեպի Ֆրանսիայի դեսպանություն, որպեսզի այնտեղ էլ մեր ուղերձը հանձնենք ու այդպես շարունակ։ Ես ևս միանում եմ մեր ընկերոջ ասածին, որ եթե չկախվի ու չկասեցվի այս աղետալի գործընթացը, որը տեղի է ունենում, թե Արցախի շուրջ, թե Արցախի ժողովրդի դեմ, թե Հայաստանի Հանրապետության դեմ, սա կարա վերածվի հերթական աղետալի իրողության և տարածվի ամբողջ աշխարհով մեկ, դրա վառ օրինակը ամբողջ աշխարհն ունի, 2020 թվականի պատերազմը պատահականություն չէր և դրան հետևած այլ պատերազմները, շատ ուղիղ կապված են դրանք իրար հետ, բոլորին ակնհայտ է, կարծում եմ, և սա նույնպես վատ իրադարձություն կարա լինի ամբողջ մարդկության համար, հետևաբար կոչ ենք անում, դիմում ենք և հորդորում ենք, որպեսզի միավորված ազգերի կազմակերպությունը նիստեր հրավիրի, թե կլինի անվտանգության խորհրդով, թե կլինի անասամբլեայով, ցանկացած տիպի, և առաջ մղի Արցախի 120 և ավելի 1000 ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցը, պաշտպանությունը նրանց իրավունքների կարա իրականացվի հետևյալ կերպ, Լաչինի միջանցքից դուրս բերվեն ադրբեջանական զորքերը, դուրս բերվեն այն անձիկ, ովքեր խաթարում են միջազգայնորեն ճանաչված միջանցքի աշխատանքը, խաթարում են ճանապարհի աշխատանքը, խաթարում են մյուս կոմունիկացիաների աշխատանքը, դա կլինի այն քայլը, որը կկասեցնի այդ աղետալի իրավիճակը, մենք չենք խնդրում աշխարից և մենք չենք պահանջում աշխարից, որպեսզի միայն հումանիտար օգնություն ցուցաբերեն, Արցախի Հանրապետության քաղաքացիները օժտված են բոլոր իրավունքներով, որոնք որ սահմանված են միջազգային դաշնակներով, միջազգային հռչակագրերով և միջազգային կոնվենցիաներով, խնդրում ենք որ և պահանջում ենք, որպեսզի հետևողական գործողություններ իրականացնեն, գործուն քայլեր, որպեսզի բացվի Լաչինի
միջազգային ճանաչված միջանցքը։ Ազատ, Արցախ! Ազատ, Արցախ! Ազատ, Արցախ! Ազատ, Արցախ! Ազատ, Արցախ! Հարգելի քաղաքացիներ, եւս մեկ դիտարկում եմ ուզում անել, որը կապված է մեր քաղաքացիների հետ, այն քաղաքացիների հետ, ովքեր որ այս պահին նստած են տանը կամ աշխատանքի են կամ ինչ որ գործողություններ կամ գործընթացներ են անում, որոնք որ նպաստում են Լաչինի միջանցքի բացմանը։ Ես ուզում եմ բոլորիս անունից համերաշխություն հայտնել իրենց։ Կան տարբեր խմբեր եւ տարբեր քաղաքացիներ, որոնք որ միտված գործողություններ, գործընթացներ են հարուցել։ Ես նաև կոչ եմ ուզում անել մեր սպորքի հայրենակիցներին, որոնք միջոցառումներ սփյուռքում, կոչ եմ անում, որպեսզի համատեղենք մեր բոլոր գործողությունները եւ ավելի ուշգին կերպով միասնական հանդես գալով բարձրացնենք մեր ձայնը, հայ ժողովրդի ձայնը, Հայաստանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիների ձայնը, որոնք օժտված են այն նույն իրավունքներով, որով որոշված են Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիները, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները, Ֆրանսիայի Հանրապետության քաղաքացիները եւ մյուս այլ միավորված ազգերի կազմակերպության անդամ եւ ոչ անդամ երկրների քաղաքացիները։ Մենք միասնականություն դրսեւորելով, մի կողմ դնելով պատճառները, քաղաքական տարաձայնությունները, մենք ի վիճակի կլինենք գտնել այն լուծումները, որոնք որ կհանգեցնեն Լաչինի միջազգայինորեն ճանաչված միջանցքի բացմանը։ Միացյալ ազգերի կազմակերպության առաջադեմ մարդկության պարտավորությունն է կանխել մարդասիրական ազգերը։ Հարգելի Մայոր Մարմար Մայտար Փոխանցել Ռազմեյով։ Երանգի շուտ 4-րդ օրն է։ Ձեռնազգել հրատապ գործողություններ կանխելու համար մարդասիրական աղետը։ Այո, ֆրանսիական կառավարությունը անգործ չէ, սակայն հայտարարություններն ու կոչերը չեն բավարարել մարդասիրական աղետը կանխելու համար։ Կարծում եմ, որ նաև շնորհակալությունը պետք է հայտնել հենց Անձապ Մակրոնին, ով բավականաչափ գործունեություն է ծավալել հայ ժողովրդին օգնելու նպատակով։ Մերսի Մակրոն։ Իհարկե, հնձահարույց հարցեր կան, որոնք կապված են մինչ այժմ բաց չլինելու հետ Լաչինի միջանցքը։ Բայց ամեն դեպքում մենք այս պահին բերել ենք մեր ուղերձը եւ մեր ուղերձը ցանկանում ենք փոխանցել Ֆրանսիայի դեսպանատանը, Ֆրանսիայի կառավարությանը։ Մեր պահանջներից են նրանք, որ հիմնվելով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համամարտկային իրավունքների եւ ազատությունների վրա, որոնք որ կոպտորեն խախտվում է Ադրբեջանի կողմից, մատնանշել ենք բավականաչափ կոնվենցիաներ, դաշնագրեր եւ հռչակագրեր, որոնք որ խախտվել են, եւ դրանց հիման վրա մեր պահանջն ենք ներկայացնում, որպեսզի
Միստեր գումարվեն համապատասխան մարմիններում և ստիպեն Ադրբեջանի, որպիսի դուրս բերի Լաչինի միջանցքից իր զորքերը, դուրս բերի Լաչինի միջանցքից այն անձանց, ովքեր որ խաթարել են միջանցքի գործունեությունը, որպիսի պաշտպանությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի և հայ ժողովրդի իրավունքների պաշտպանությունը իրականություն դառնա։ Ազատ Արցախ! Ազատ Արցախ! Ազատ Արցախ! Ազատ Макрон. Ղարաբաղի քաղաքացիների իրավունքների պաշտպանության համար պայքարի եւս մեկ անգամ բարձրաձայն ենք, որ մենք յետ չենք կանգնելու այդ պայքարի։ Մենք ամեն հնարավոր միջոցներով քաղաքացիական խաղաղ միջոցներով իրականացնելու ենք մեր պայքարը եւ հասնելու ենք մեր նպատակին։